թուլություն կա, ավելի շատ քրտնարտատություն կա, ամբողջ մկանային ցավ էր։ Տիկին Հրիպսիկն ասում է, 2 օր էլ ջերմել է, բայց կոկորդը չի ցավել։ Պոլիկլինիկա է եկել իմանալու, հո օմիկրոնով չի վարակվել։ Ամբողջ ընտանիքն է հիվանդացել նույն իր ախտանշաններով։ Միջոցառման են մասնակցել, ոնց որ բոլորն են հիվանդացել նույն սիմպտոմներով, եւ մեր ընտանիքը, եւ տեխորոս ընտանիքը, իհարկե ջահելները շատ արագ վերականգնեցին 1-2 օրից, իսկ ես եւ ամուսինս այսօր դիմել ենք բժշկի։ Ջերմությունով, կոկորդի ցավով, ձայնի խզվածությամբ հիվանդներ ամեն ժամ են գալիս այս պոլիկլինիկա։ Թերապիայի բաժնի ղեկավարն ասում է, միանգամից թեստավորում են եւ վերջին օրերին համարյա բոլոր թեստերը դրական են։ Շատ արագ են աճում, թվերը շատ արագ են աճում, նույնիսկ են առաջի երկրորդ ալիքի ժամանակ այս տեմպը մենք չենք ունեցել։ Բոլորի մոտ էլ նույն ախտանշաններն են, նշում է Լուսինե Սահակյանը, նկատում է, պատվաստվածները ավելի արագ են վիրուսից ապաքինվում, հիմնականում տանն են բուժվում։ Զանգում են, հարցնում, բժշկի ջան, բա որ թոքերս լինի, այսօր շատ եմ հազում, երեկ այդքան չէի հազում, այսօր շատ-շատ եմ հազում, ասում չի, հանգստացեք, օմիկրոնը թոքերին չի ախտահարում, հիմնականում վերին շնչուղիներն է։ Օմիկրոնն է պատճառը, որ մեր երկրում ամեն օր 40 թվով նոր վարակակիրներ ունենք, բայց առողջապահության թոխնախարարի խոսքով հոսպիտալացվածները քիչ են։ Այս պահին գործող սահմանափակումները, որոնք կան, դրանք եթե պահպանվեն, բավարար են, որպեսզի մենք կարողանանք ապանեն ցածրշեմ, դրան զուգահեռ պետք է ակտիվ իրականացնենք պատվաստման աշխատանքներ։ Ճիշտ է, օմիկրոնի հետևանքով մահացության ցուցանիշը կորոնավիրուսի մյուս շտամների համեմատ ցածր է, բայց քանի դեռ մեր երկրում բնակչության 90%-ը չի պատվաստվել, մենք համաճարակից պրծում չենք ունենալու։ Նկատում է խորհրդարանի առողջապահության հարցերի հանձնաժողովի նախագահը, բայց նաև վստահ է, օմիկրոնը մի օր սովորական վիրուս է դառնալու։ Մենք գնում ենք այնպիսի իրավիճակի, որ սա կլինի սովորական շրջանառող վիրուս ամբողջ երկրագնդով, ինչպես գրիպի վիրուսն է, սեզոնային, վստահ եմ, որ կգնա դրան և մարդիկ կվարակվեն, կլավանան։ Բայց օմիկրոնի պատճառով Հայաստանն աշխարի COVID քարտեզի վրա կարմիր գոտում է։ Համաճարակաբանների խոսքով կորոնավիրուսի այս շտամով արագ վարակվում են նաև երեխաները։ Արմենի Հովսեփյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ։